Առաջին դերատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Հյուրընկալել է ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հերիքնաս Տիգրանյանին, Տիկին Տիգրանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ուզում եմ սկսենք աշխատանքի և սոցիալական հարցերով հանձնաժողովի ստեղծումից, ինչ հիմնավորմամբ այն ստեղծվեց, ինչ հրամայական ուներ այս հանձնաժողովի ստեղծումը, համեցեք։ Նախորդ գումարման ազգային ժողովում առողջապահության և սոցիալական հարցերի հանձնաժողովը միացյալ հանձնաժողով է եղել, բայց եթե նայենք ժամանակագրությունը, թե տարբեր գումարումների ազգային ժողովներում այս հանձնաժողովը ինչ կարգավիճակով է գործել, նկատի ունեմ միացյալ էլ որ գործառույթներ է ներառել, տվյալ ժամանակի հետ կապված առաջնահերթություններով պայմանավորված տարբեր են եղել։ Սկսած երրորդ գումարման ազգային ժողովից մենք ունեցել ենք, ասենք, սոցիալական հարցերի և մայրության հարցերով հանձնաժողով առանձին, այնուհետև մյուս գումարումում դա միացել է առողջապահական հանձնաժողովին, մյուս գումարումում նորից առանձնացել է, այսինքն ցանկացած պարագայում ելնելով սահմանադրա իրավական կարգավորումներից, ինչը նշում է, որ ազգային ժողովում կարող են ձևավորվել մշտական հանձնաժողովներ, բայց ոչ ավել 12, պահպանելով այս թվային շեմը, որոշվեց, որ այս գումարման 8-րդ գումարման ազգային ժողովում մենք կունենանք 12 հանձնաժողով, այսինքն կտրոհվեն առողջապահության և սոցիալական հարցերի հանձնաժողովները որպես առանձին հանձնաժողով, պայմանավորված նաև այն հանգամանքով, որ 2020 թվականը բերեց իր հետ նոր մարտահրավերներ, նոր խնդիրներ և գերծանրաբեռնված էին ինչպես ոլորտային նախարարությունների աշխատանքը, այնպես էլ դրանով պայմանավորված հանձնաժողովի աշխատանքը, և որպեսի որևէ բաղադրիչ, սոցիալական կամ առողջապահական, ուղղակի չերկրորդվեր կամ նրա աշխատանքը չմնացվերում, որոշվեց, որ պրոֆիլային նախարարություններին համահունչ կստեղծվեն աշխատանքի և սոցիալական հարցերի հանձնաժողով և առողջապահության հարցերի հանձնաժողով։ Այստեղ որևէ բարդ լուծումներ չպիտի փնտրել, սա շատ պարզ բնական տրամաբանական լուծում է եղել, համապատասխանեցնել նաև գործող պրոֆիլային նախարարություններին։ Հասկանալի է, ներկայացվեց կառավարության 2021-26 թվականների ծրագիրը, այստեղ մի առանցին բաժին հատկացված է սոցիալական ծրագրերին։ Կխնդրեմ, որպեսզի առանձնացնեք սոցիալական ծրագրերի ամենակարևոր դրույթները։ Խոսելով կառավարության 21-26 թվականների ծրագրի սոցիալական բաղադրիչի մասին, հարկ է նկատել, որ որոշ ծրագրեր բխում են կառավարության նախորդ ծրագրերից, այսինքն շարունակականություն են ապահովում այդ ծրագրերի իրականացման։ Դրանք ամբողջությամբ չեն իրականացվել, հիմա պետք է այո, այն ծրագրային մասերը, դրույթները, որոնք կիսատ են մնացել, ի վերջո կառավարության նախորդ ծրագիրը հնգամիա էր, բայց կառավարություն ունեցավ գործունեության ոչ և ազգային ժողովի լուծարումով ծրագրերը մնացին կիսատ, թերի կատարված, ինչը նշանակում է այն ծրագրերը, որոնք մեկնարկել էին և իրենք հաջողություն են գրանցել և ունեն շահառուների շրջան և պահանջարկված են, ապա այդ ծրագրերը կշարունակվեն, օրինակ զբաղվածության ծրագրերը, օրինակ երեխայի խնամքը աշխատանքի հետ համատեղելուն միջամտության սոցիալական աջակցության ծրագրերը, կամ չի կարող օրինակ կենսաթոշակի կամ իջին աշխատավարձի շարունակական բարձրացումը լինել միայն մեկ ծրագրի դրույթ, այն բնականաբար հաջորդ կառավարության սոցիալական ծրագրի բաղադրիչը պետք է լինի։ Սրա շուրջ է կառուցված հիմնականում ուրեմն սոցիալական քաղաքականության ծրագրային դրույթները, և որը բխում է նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրից, նախընտրական ծրագիրն էլ համալրվել է քաղաքացիների հետ հանդիպումների ընթացքում ձեռք բերված համաձայնություններից, այլ որ բաղադրիչը պիտի բարելավել, ըստ այդմ կառուցվել է և կազմվել է կառավարության սոցիալական քաղաքականության ծրագիրը։ Հիմնական ուղղությունները ժողովրդագրություն, այսինքն օրենսդրական կարգավորումների, իրավական մեխանիզմների, խթանող միջոցների ուրեմն օգնությամբ նպաստել բնակության ծնելիության զարգացմանը, ինչը կարող է լինել օրինակ նախատեսվում է մինչև 6 տարեկան երեխա ունենալու դեպքում, երեխաներին 3 և ավել երեխայի դեպքում ամսական 50,000 դրամ նպաստ, անկախ ծնողի աշխատելու կամ չաշխատելու հանգամանքից երեխայի մինչև 2 տարեկան խնամքի նպաստի տրամադրում, երիտասարդ ընտանիքներին երեխա ունենալու հանգամանքով պայմանավորված բնակարանային հիփոթեքի ծրագրերի ուրեմն
սկսված ծրագրերի շարունակականություն եւ դիզայնի փոփոխություն։ Սա ժողովրդագրության ոլորտում, սոցիալական ապահովության ոլորտում, կենսաթոշակի միջին կենսաթոշակի աշխատավարձի նվազագույն աշխատավարձի բարձրացում։ Դա երբ է նախատեսվում։ Առաջիկա 5 տարիների համար է դրված այդ շեմը, բայց յուրաքանչյուր տարի դա պիտի ձգտել։ Օրինակ, եթե նշված է, որ 21-26 թվականներին նվազագույն աշխատավարձը դարձնել 85,000, դա նշանակում է յուրաքանչյուր տարի բյուջեյում պետք է լինի վերանայում 5,000 կամ 10,000 դրամի շրջանակում, որպեսի վերջնանպատակում մենք ունենանք նվազագույն աշխատավարձը 85,000։ Այն ամենը, ինչ որ հիմա նշվում եմ կամ նշված է կառավարության ծրագրում, դա հնգամյա ծրագիր է 5 տարվա համար, բայց նորից նկատենք, որ որոշ ծրագրեր, մասնավորապես զբաղվածության ծրագրերը, ինչը նշանակում է, որ խրախուսել մարդուն աշխատանքով դուրս գալու աղքատությունից կամ ծայրահեղ աղքատության հաղթահարում, այս նպատակներն արդեն իսկ եղել են նաև նախորդ ծրագրում, դրանք սկսված որոշ մասը սկսված ծրագրեր են, որոնք շարունակվելու են այս կառավարության ուրեմն միջոցով, եւ նաև նշեմ, որ կառավարության ծրագրի բաղկացուցիչ մասը կլինի նաև այդ ծրագրից բխող գործողությունների միջոցառումների ցանկի սահմանումը ըստ կառավարության ծրագրի երամսյա ժամկետում։ Այսինքն մենք առաջիկա 3 ամսում դեռ ակնկալելու ենք ունենալ ենթարենց դրական ակտի կարգավիճակով, այսինքն կառավարության որոշման կարգավիճակով հաստատված ժամանակացույց բոլոր այս թվարկած միջոցառումների գործողությունների իրականացման համար։ Եվ շարունակելով խոսքս, ուզում եմ նշել, որ ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի հանձնաժողովի գործառույթների շրջանակը գրեթե համընկնում է, եւ բնական է, որ այդպես պիտի լինի, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության գործունեության շրջանակին, ժողովրդագրություն, ընտանիք, երեխաների իրավունքի պաշտպանություն, կենսաթոշակառուներ, այո, հաշմանդամների իրավունքներ, որտեղ նաեւ հաշմանդամության մասին օրենքը ընդունվեց ու դրա ենթարենց դրական կարգավորումները դեռ պիտի գան, արգելելու համար խտրականությունը, ապահովելու համար ողջամիտ հարմարեցումները միջավայրի, այսինքն այս ամենը նաև ենթադրում է գործադիրի հետ սինխրոն համահունչ աշխատանք։ Հասկանալի է։ Արցախի Հանրապետությունում Հայաստանի կառավարության աջակցությամբ ինչպիսի սոցիալական ծրագրեր են իրականացվում։ Սոցիալական ծրագրերի մասին վստահ եմ, որ տեղյակ եք սկսած 44-օրյա պատերազմի օրերին եւ դրա հաջորդած ամիսներին կառավարությունը իրականացրել է մոտ թվով 10-ից ավել ծրագրեր ուղված կոնկրետ պատերազմի հետևանքների մեղմանը, սոցիալական ուրեմն հետևանքների մեղմանը։ Այս պահի դրությամբ ընդհանուր, եթե նշեմ, մոտավորապես 61.4 միլիարդ դրամի աջակցություն է իրականացվում պատերազմի հետևանքների մեղման համար, դա կարող է լինել եւ բնակարանաշինարարության ծրագրի տեսքով, եւ այն անձանց համար, ովքեր կորցրել են իրենց անշարժ գույքը եւ շարժական գույքը, կամ նաեւ այն դեպքերում, եթե նրանց գույքը, անշարժ գույքը մնացել է, արդեն չի գտնվում Արցախի Հանրապետության վերահսկողության ներքո, եւ այս ամբողջական ծրագրերը իհարկե սկսվել եւ շարունակվում են։ Այժմ ավելի շատ կառավարությունը կարճաժամկետ ծրագրերից բացի, որ ուղղված է զբաղվածության ապահովման, աշխատանքի տեղավորմանը, իրականացնում է նաև երկարաժամկետ ծրագրեր, որովհետև եթե մենք 20 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին շատ ավելի կենտրոնացել ենք կարճաժամկետ ծրագրերի վրա, ասենք Հայաստանում գտնվող Արցախի քաղաքացիների աշխատանքի տեղավորման հարց, կամ նրանց հյուրընկալող ընտանիքների սոցիալական աջակցության հարց, այժմ արդեն ծրագրերն ավելի հեռահար նպատակ են հետապնդում, այն վստահ համոզմամբ, որ Արցախում կյանքը շարունակվում է, Արցախում իրականացվում է ուրեմն շինարարական աշխատանքներ, եւ Արցախում քաղաքացին պետք է գտնի նաեւ արժանապատիվ աշխատանք եւ կեցություն։ Տիկին Տիգրանյան, երբ խորհրդարանական ընդդիմությունը որթեգրել է օրակարգը սաբոտաժի ենթարկելու քաղաքականությունը, ձեր ղեկավարած հանձնաժողովում ընդդիմության այդ աշխատանքը ինչպես եք պատկերացնում, արդյոք աշխատանքային միջավայր հնարավոր է։
Ես կարծում եմ, որ եթե անգամ մտադրությունը ընդդիմության սաբոտաժն էր, ազգային ժողովի նիստերն ընդհանրապես հատկապես լիագումարը մասնավորապես, բայց հանձնաժողովում շատ ավելի աշխատանքային է լինելու միջավայրը։ Եվ նաև նշեմ, որ մեր հանձնաժողով, աշխատանքի և սոցիալական հարցերի հանձնաժողով ընդդիմությունից ներգրաված են Հայաստան դաշինքից երկու պատգամավոր, որոնց գործունեությունը սերտորեն առնչվում է տվյալ ոլորտին։ Եվ ես անգամ ամբիոնից իմ գոհունակությունը հայտնեցի, որ ընտրել են այս հանձնաժողովը, որովհետև ես կարևորում եմ իրենց իմացություն ու փորձառություն այս ոլորտում։ Մեր հանձնաժողովի նաև նախագահի տեղակալը ընտրվեց Հայաստան դաշինքի պատգամավոր հոյիդա ներկայացնող Թադևոս Ավետիսյանը, ով երկար տարիներ աշխատել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում, եղել է նաև փոխնախարար, հետևաբար շատ ավելի լավ և ներսից գիտի ու համակարգի խնդիրները և ոլորտի բազմաշերտ խնդիրները, և ես կարծում եմ, որ մենք շատ արդյունավետ կաշխատենք հանձնաժողովում, որովհետև իրենց թե Հայաստան դաշինքի նախընտրական ծրագրի սոցիալական մասը և թե մեր նախընտրական ուրեմն ծրագրի սոցիալական բաղադրիչը ըստ էության նույն նպատակն է հետապնդում՝ սոցիալական բարեկեցիկ վիճակ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար։ Գուցե մենք տարբեր կերպ ենք պատկերացնում լուծման ուղիները, բայց ես կարծում եմ, որ հենց այդ աշխատանքային քննարկումների և առողջ բանավեճի արդյունքում այս կամ այն նախագծի շուրջ մենք կգտնենք ամենաօպտիմալ լուծումները։ Ես լավահույս եմ և լիահույս եմ և լավատես եմ, որ մեր աշխատանքը դրական արդյունքներ կարձանագրի։ Գիտեք, հետաքրքիր է, կառավարության ծրագրի ներկայացման ժամանակ ընդդիմությունը հրահրեց նիստերի դահլիճում ծեց կրտուքը։ Արդյոք ընդդիմությունը հետաքրքիր չէր ընդհանրապես կառավարության ծրագիրը։ Եթե անկեղծ իմ տպավորությունը, կարծում եմ, որ նպատակ չէր դրվել քննարկել ծրագրային այս կամ այն դրույթի իրատեսական կամ ոչ իրատեսական լինելը։ Մենք օրինակ չլսեցինք 1-2 ելույթ, որը իրապես վերաբերում էր ծրագրին, մեկը հենց սոցիալական բաղադրիչի հետ կապված։ Կարող է ես համաձայն չէի նաև բանախոսների հնչեցրած տեսակետին, բայց այն, որ այդ 1-2 ելույթները հենց վերաբերում են կառավարության ծրագրին, ես դա չեմ կարող ժխտել և արդարության դեմ կմեղանչեմ, եթե ասեմ բոլոր ելույթներն էին ծրագրից դուրս, բայց հիմնական իրենց ելույթների մեխը ոչ թե կառավարության ծրագրի լավ կամ վատ լինելն էր, իրատեսական կամ ոչ իրատեսական լինելը, այլ որովհետև իրենք մերժում են այս կառավարությանը, հետևաբար իրենց հետաքրքիր չէ, թե ինչ ծրագիր է իրականացնելու այս կառավարությունը։ Իրենք ունեն մեկ նպատակ, առաջին նստաշրջանը, որը ազգային ժողովի մարմինների ձևավորման և կառավարության ծրագրի ընդունման համար է հրավիրվում, ուղղակի այդ նստաշրջանը տապալ էր։ Մենք կարողացանք ի վերջո երկար ժամանակում առաջին նստաշրջանը, որպես կանոն, եթե դուք նայեք նախորդ գումարումներ, այսքան երկար երբևէ չեն տևել։ Այդ երկար քննարկումների ընթացքում, հասկանալով հանդերձ իրենց միտումները, հնարավորություն տալ ասել, արտահայտվել մինչև վերջին պատգամավորը, այսինքն կգրանցվեն ինչքան գրանցվում են, դա իրենց իրավունքն է, ի վերջո մենք օրակարգը սպառեցինք և մարմինները ձևավորվեցին ազգային ժողովի և կառավարության ծրագիրը հաստատվեց, և իրենք էլ շատ լավ գիտեն, որ մեր խմբակցությունը, սա չեմ ուզում անթարթ կրկնել, որ մտածեն թելադրում ենք մեր իշխող դիրքը, բայց իրենք վստահ են, որ հստակ գիտեն, որ մեր ձայները բավարարում է կառավարության ծրագիրն անգամ հաստատելու համար, և վերջում մենք մի քաղաքական թիմ ենք գործադիրում և պարլամենտում, և այս պարագայում իրենց մնում էր ընդամենը մեկ բան, իրենց ընտրազանգվածին ուղղակի անթատ պահեն իրենց ուշադրությունը, պահեն իրենց ընտրազանգվածի վրա, որտեղ իրենք խոստում են տվել իրենց ընտրազանգվածին գնալ ազգային ժողով և իրենց պայքարը շարունակել ազգային ժողովում, հետևաբար իրենք իրենց ռետորաբանության մեջ որևէ փոփոխություն չպիտի անեին, մտածում եմ նաև չեն էլ անի, բայց արդեն հասկացանք, որ եթե անգամ չենք եկել ազգային ժողով բնականոն աշխատանքով, հա, տարվելու, մենք եկել ենք, որպեսզի այս իշխանությանը հեռացնենք։ Այս իշխանությանը հեռացնելու նրանց փողոցային պայքարի ջանքերը հաջողությամբ չպսակվեցին, ազգային ժողովում կա աշխատանքի լայն հարթակ, ավելի մեծ ընդրազանգվածներ
իրենց շուրջը համախմբելու եւ հետեւաբար այս իշխանությունները եւս հավերժ չեն եւ եթե ուզում են ցանկություն ունեն հերացնելու դրա համար կա համադրական ճանապարհ ընտրություններ ընտրությունների արդյունքում իրենք կարող են որպես քաղաքական ուժ եւ իրավունք ունեն հավակնելու պետական կառավարմանը բայց չեմ կարծում թե այս տեսակ ոչ կառուցողական աշխատանքով իրենք որևէ հաջողության կհասնեն ես կարծում եմ որ հակառակը Իրենք նաև իրենց ընտրազանգվածին իրենցից վանեցին, մեր ընտրազանգվածին էլ հակառակ ավելի համոզեցին, որ ճիշտ էին իրենց ընտրության մեջ, երբ որ իրենց ձայնը տվեցին մեր քաղաքական թիմին, եթե իրենք շարունակեն այս աշխատավոճով, ուրեմն հաջորդ ընտրություններում իրենց ընտրազանգվածին այլ բացատրություններ պիտի տան կամ պիտի փորձեն գտնել այդ ընտրազանգվածին։ Բայց ես նորից եմ ասում, որ հույս ունեմ, որ հանձնաժողովներում աշխատանքը բոլորովին այլ մակարդակի վրա պիտի լինի, կլինի։ Իհարկե չեմ բացառում, որ մենք հանձնաժողովներում կունենանք շատ աշխատանքային բովանդակային քննարկումներ, բայց հենց կանգ ազգային ժողովի նիստերի դահլիճ, նորից սկսեն ելույթներ հակառակ ուղղվածությամբ։ Սա էլ խորհրդանական աշխատանքի ոչ է, սա անդիմության գործիքներն են, հանգիստ կարող են կիրառել, դրա մեջ որևէ խնդիր չկա, վերջո պարլամենտը խոսելու տեղն է եւ պիտի իրենք խոսեն։ Հասարակությունը նման տեսարաններից արդյոք զերծ կմնա առաջիկայում։ Ինչպիսի տեսարաններից։ Ձեր կրտուքի, հայոյանքի։ Ես կարծում եմ, որ պարպվեց այլևս այն էներգիան, որ կուտակվել էր։ Արդյոք։ Կարծում եմ, հուսամ, որովհետև երկուստեք դանի արդերի պայքար էր, մի կողմը ամիսներ շարունակ անվանարկել է մյուս կողմին։ Սկզբում ձեր թիմը լռելու մարտավարություններ ընտրել, բայց… Ի վերջո միացել տեղի տվեցին, այնինչ ցանկալի չէր իհարկե տեղի ունեցավ ազգային ժողովում, ի վերջո ամեն հասավ ձեռնամարտի, բայց նաև պիտի նկատել, որ նրանց նյարդերն էլ այդքան ամուր չեն, այն էլ այն պարագայում, երբ որ ընդամենը մեկ շաբաթ իրենց մեկնաբանությունով նստել լսել են իբրև թե քննադատություն իրենց հասցեին, իսկ մենք ոչ թե լսում ենք քննադատություն մեր հասցեին, այլ մենք ամիսներ շարունակ լսում ենք վիրավորանքներ, հայանքներ, հայախոսություն եւ նզովք մեր հասցեին եւ այստեղ կար ուղղակի զսպված լինելու հանդուրժողականության խնդիր, բայց որը հաջողությամբ ի վերջո հաջողությամբ չփսակվեց, պետ փորձը ձախողվեց, նյարդերը տեղի տվեցին եւ տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ առաջին շշանետում, դրան հաջորդած արդեն ռեպլիկներ եւ ձեռնամարտ։ Ես կարծում եմ, որ սա այդ լարվածության պիկն էր, պիտի որ հիմա բոլորը հանդարտվեն եւ հասկանան, որ ընտրողները հոգնել են եւ ընտրողներին այլևս պետք չէ այդ զվարճանքները, նրանք ուզում են կոնկրետ իրենց կյանքի որակի բարելավում։ Հատկապես այս հանձնաժողով եկող նախագծերը բոլորը ուղված են մարդու սոցիալական վիճակի բարեփոխմանը։ Ուզում ենք, որ հայ մարդը լավ ապրի, ուզում ենք, որ հայաստանցին արժանապատիվ աշխատանք ունենա, ուզում ենք, որ պաշտպանված լինի նրա սոցիալական ապահովության իրավունքը, նրա ծերությունը, նրա կարիքի դեպքում նրա նկատմամբ խնամքը, ուրեմն պետք է աշխատել եւ այս շոուները դնել մեկ կողմ, որովհետեւ հետո մարդիկ շոումեներին չեն գնահատելու, այլ ինչ արվեց իրենց կյանքի համար։ Այս օրերին շատերը բարձրաձայնում են, որ պետք է մեխանիզմներ մշակել, որպեսզի այն ընդդիմադիր պատգամավորները, որոնք եկել են ազգային ժողով ոչ աշխատելու համար, պարզապես տուն ուղարկել։ Արդյոք հնարավոր է նման մեխանիզմ կիրառել։ Գիտեք, ոչ աշխատել ասելն է շատ հարաբերական է։ Ինչ է նշանակում աշխատող պատգամավոր կամ չաշխատող պատգամավոր։ Նախ ասեմ, որ հետկանչի մեխանիզմ չկա եւ սահմանադրությամբ ամրագրված է, որ պատգամավորը, որն ընտրվում է ու անկախ որ ֆրակցիայի պատգամավորը, նա ներկայացնում է ամբողջ ժողովրդին։ Հետևաբար ով ելույթ է ունենում թիվ 1 ամբիոնից, նա կարող է խոսել ամբողջ ժողովրդի անունից։ Մյուսը, մեզ մոտ վաղուց վերացել է պատգամավորի հետկանչի ինստիտուտը, որովհետև պատգամավորը առաջնային մանդատով օժտված է, նա կաշկանդված չէ մանդատով եւ իր գործունեության մեջ ազատ է եւ ինքը քաղաքական գործի չէ։ Նա կարող է
շատ խոսել, նա կարող է լավ քաղաքական ելույթներ ունենալ, սա էլ է պատգամավորական գործունեություն, մյուսը կարող է ընդհանրապես չխոսել, բայց հրաշալի նախագծեր կազմել, մյուսը կարող է հակառակ ոչ թե նախագծեր կազմել, այլ գաղափարներ տալ հարցի լուծման համար, հետևաբար ասել ով է լավ աշխատում, ով վատ է աշխատում, շատ դժվար կլինի այդպես գնահատելը, եւ միայն այն, որ մարդը շատ ակտիվ խոսում է, դա դեռ չի նշանակում, որ նա հրաշալի պատգամավորական գործունեություն է իրականացնում։ Սա սուբյեկտիվ ընկալում է, ամեն դեպքում ընտրողն է գնահատում, թե ինչպես է աշխատում իր ընտրած պատգամավորը, բայց պիտի ասել, որ երբեմն գնահատականը լինում է ուղղակի շատ այսպես սիրողական կամ սուբյեկտային մակարդակում, եթե լավ խոսեց իշխանությունային, շատ հուշկու քննադատեց, այ համարցակ էր կեցե, բայց դրանից ինչ շահեց մարդը իր կյանքի համար, գուցե արդյունքը ուղղակի զրո է, իսկ մյուսը կարող է ոչինչ չխոսել կամ հայախոսությամբ չզբաղվել եւ շատ զուսպ լինել իր արտահայտությունների մեջ, բայց բերել նախագծեր, որոնք ռեալ իրականություն են փոխում։ Այն ամեն ինչ, որ ես օրինակ հիմա թվարկեցի, ենթադրենք, բերում ենք նախագիծ ընտանիքում երրորդ երեխայից սկսած 50,000-ական դրամ նպաստ կամ տուրք, ինչպես կուզենք կոչենք, հա, եւ նշանակելու մասին։ Սա շատ դրական նախագիծ է ու միտված ժողովրդագրական վիճակի բարելավմանը։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, օրինակ այս նախագծին ինչ հիմնավորումով ընդդիմությունը պիտի հակադրվի։ Սա եմ օրինակ բերում որպես մեր քաղաքական ուժի նախադրական ծրագրի կամ կառավարության ծրագրի մեխանիզմ, որ նախատեսում ենք։ Եթե կա շատ ավելի լավ սրան առաջարկ գործիք եւ պետությունը ունի այդ հնարավորությունը, ասենք ոչ թե 50, այլ 50 + x ենթադրենք, ուրեմն կքննարկենք այդ հարցը, բայց ուղղակի ասել, որովհետեւ բերում է իշխանությունը, մենք մերժում ենք, սա արդեն կլինի ոչ կարուցողական եւ դա կտեսնի քաղաքացին, ով քվյարկեց իր բարեկեցության նախագծերի դեմ։ Տիկին Տիգրանյան, շնորհակալ եմ դիտարկումների համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար եւս մեկ անգամ։ Հարգելի ռուստատիտողներ, հիշեցնեմ, զրուցում է ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հերիկնաս Տիգրանյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։